Փաստորեն հոկտեմբերի 14-ը նաև ստանդարտների եւ այդ ստանդարտները որոշելու համար չարչարվող հազարավոր մարդկանց մասնագիտական օրն է։ Մարդկության ստանդարտներին եւ աշխարհի օրինաչափություններին համաձայն Աշունը իր հետ բերում է ոչ միայն բնության գեղեցիկ վերափոխումներ ու անկանխատեսելի եղանակ, այլև տարբեր հիվանդություններ։ Այո, սեզոնային մրսածությունն ու սուր ռեսպիրատոր վարակները ոչ ոք չի չեղարկել, իսկ այս տարի դրանց գումարվել է նաև Արցախում կորոնավիրուսով վարակվածների մտահոգիչ թվերը։ Վարակների եւ պատվաստումների թեման են քննարկելու այսօր տաղավարում, իսկ մեր հյուրերն են հանրապետական բժշկական կենտրոնի թերապևտ Կարինե Բաղյանը եւ Արևիկ բուժմիավորման մանկաբույժ Սուսաննա Հարությունյանը։ Ողջունում ենք մեր հյուրերին, շնորհակալություն ենք հայտնում մեր հրավերն ընդունելու համար։ Ուրախ ենք ձեզ տեսնել մեր տաղավարում։ Ինչպե՞ս եք։ Աշխատանքային օրից հետո։ Շատ լավ։ Եվ իհարկե ընդհանուր իրավիճակի մասին նախ կցանկանայինք խոսել, Տիկին Բաղյան։ Իրավիճակը հիմա կարծես թե ավելի մտահոգիչ է դառնում, քան ասենք ամսվա սկզբներին։ Շատացել են դիմելիությունը հիվանդներին, սա կապված է եւ սեզոնային ռեսպիրատոր հիվանդությունների սրացման հետ, ինչպես նաեւ կորոնավարակի սրընթաց տարածվածության աճի հետ։ Նո հիվանդները տարբեր գանգատներով են հիմա մեզ դիմում, սկսված սովորական հարբուխի երևույթներից, ընդհուպ մինչև բարձր ջերմություն, շնչահեղձության նոպաներ եւ այլն։ Այն ինչը դիտվում է կորոնավիրուսային հիվանդության ժամանակ։ Այս պահին շատ է հոսքը հատկապես երիտասարդ տարիքի բնակչության շրջանակներում, ու երևի հաշվի առնելով այն հանգամանքը, որ մարդկության ժողովրդի մեջ կարծես թե թերահավատորեն են հիմա վերաբերվում կորոնավիրուսի իրական պատկերի, իրական թվերի հետ, չեն հավատում, չեն վստահում, շփումները շատ է, լրջության աստիճանը չեն պատկերացնում, այո։ Պատճառը երևի դա է, որ այսքան շատացել է հիվանդների եւ քանակը եւ դիմելիությունը։ Տիկին Հարությունյան, իսկ ձեզ հիմնականում ինչ բողոքներով են դիմում երեխաների ծնողները։ Դե ինչպես գիտենք, սեպտեմբերի երկրորդ շաբաթից սկսվել է վերին շնչուղիների սուր վարակը եւ այն մինչեւ մայիսի 15-ը ուղեկցելու է մեզ։ Հիմնականում այս ամիսներին մեզ մոտ դիմում են երեխաներ բարձր ջերմությամբ, քթահոսություն, հազ, նմանատիպ խնդիրներով, այսինքն վերին շնչուղիների սուր վարակի պատկերով բալիկներ են դիմում, ինչու՞ չէ նաև կողմնակի այլ հիվանդություններով եւս դիմում են։ Իսկ ընդհանրապես ինչպես տարբերել սեզոնային գրիպը կորոնավարակից, ինչպես հասկանալ բավական է նստել տանը եւ հոնի մուրաբայով թե խմել, թե անհրաժեշտ է թեստավորվել։ Սեզոնային գրիպը, ինչպես սեզոնային հիվանդությունները, սուր ռեսպիրատոր վիրուսային հիվանդությունները, մենք գիտենք, որ սկսվում է թոլություն, ջերմության բարձրացում, հարբուխի նշաններով, քթահոսությամբ։ Այստեղ կա մի տարբերություն, որ հիվանդները ունենում են սաստիկ ցավեր, մկանային ցավեր, ոսկրային ցավեր, ընդհանուր թոլություն, կարող է լինել սրտխառնոց արտահայտված, կարևոր է նաև հոտարության, համի զգացողության կորուստը, սակայն սա ոչ բոլորի մոտ կարող է դիտվել, ասենք հիվանդը վարակված է կորոնավարակով, կորոնավիրուսով, սակայն նրա մոտ կարող է պահպանված լինել մինչև վերջին օրը եւ համի եւ հոտարության զգացողությունը։ Կարևոր ախտանիշ է հանդիսանում նաև հազը եւ շնչահեղձության նոպաները։ Հիվանդները նշում են, որ նրանք կարծես թե խեղդվում են ջրի մեջ։ Այս զգացողությունն է լինում, սա պատճառը այն է, որ ալվեոլներում ալվեոլները իրենց ֆունկցիան թոքերի չեն կատարում լրիվությամբ, գազափոխանակություն տեղի չունենում եւ առաջանում է թթվածնային քաղցի պատկերը։ Նշում են նաեւ ոտքերում արտահայտված այդ սոսկալի ցավերը, նրանք չեն կարողանում այդ ծանր դեպքերում շարժվել, կողմնակի օգնության կարիք են զգում։ Նման հիվանդներին, երբ նրանք դիմում են մեզ մոտ, հիվանդները
ցանկացած փուլում կարող է անսիմպտոմ վիրուս լինի եւ միայն թեստավորման միջոցով մենք հայտնաբերենք, որ հիվանդի մոտ առկա է կորոնավարակ։ Այսինքն նման հիվանդը շփման կոնտակտի մեջ է լինում այլ վարակվածքիր մարդու հետ եւ մենք նրան թեստավորելով պարզում ենք, որ նրա մոտ կա վարակ։ Սկզբնական օրերին կարող է անսիմպտոմ լինել, սակայն մենք պարտադիր զգուշացնում ենք, եթե քո մոտ, հիվանդի մոտ առաջանան որևէ իմ նշված այս ախտանիշներից, մասնավորապես ուշադրություն ենք դարձնում այդ շնչահեղձության նոպաներին, պետք է պարտադիր անկախ նրանից, թե օրվա որ ժամն է, պետք է դիմի անպայման բուժ հիմնարկ հետագա բուժումը կազմակերպելու համար։ Տիկին հարցն է, սակայն կարող է նաև դեպքեր լինեն, երբ ավելի թեթև է, չէ՞, ընդհանում հիվանդը։ Այո, դրանք անսիմպտոմ վիրուսի տեսակներն են, դեպքերն են, երբ ոչ մի, որ այդ դեպքում էլ մարդը վարակի չէ, ինքը վարակը փոխանցում է իր հարազատներին, իր շրջապատին, սակայն ուշադիր չէ լինում, եւ մեր մոտ էլ մշակույթը կարծես թե աշոտ այդպես էլ չտարածվեց, որ նույնիսկ սովորական ինչ-որ գրիպի եւ այլ հիվանդությունների դեպքում պետք է ինչ-որ հեռավորություն պահպանել, դիմակ կրել, ավելի ուշադիր լինել, եթե չես մտահոգվում քո առողջության համար, ապա գոնե դիմացինի առողջությունը կարևորել։ Այո, մեր հիվանդները սովորաբար այդ չեն պահպանում տարական կանոնները, այսինքն մեկը մյուսի հետ քիչ շփվելը, այդ մեծ միջոցառումներին ներկայանալը, իրենց վարակելույթը, վարակվածությունը, այսինքն թաքուն թաքցնելը, չեն ասում, որ ասենք իրանց մոտ, իրանց տան անդամներից մեկի մոտ ախտորոշվել է հիվանդություն, նրանք շարունակում են երեխաներին դպրոց ուղեկցել, շարունակում են աշխատանքի վայր գնալ ու այսպես վարակը իրենք տարածում են, եթե նրանց մոտ չկա սիմպտոմները, բայց եթե նրանք պահպանեն այդ տարական հիգիենայի կանոնները, ձեռքերի լվացումները, այդ դիմակների կրումը, սահմանափակ շփումը միջավայրի մնացած անդամների հետ, ինձ թվում է վարակը այսքան մեծ թափ չեր առնի։ Երբ մենք առաջին անգամ առնչվեցին COVID-19-ի հետ, ասում էին, որ երեխաները չեն հիվանդանում կամ նշում էին, որ 14 թե 12 տարեկանից բարձրները կարող վարակվել, բայց հավանականությունը շատ քիչ էր, բայց ժամանակը ցույց տվեց, որ այո, երեխաների մոտ էլ է արձանագրվում COVID. Այո, վաղ շրջանում, երբ որ վիրուսը նոր էր ամբողջ աշխարհը գրավում, ինֆորմացիա դեռ չունեին բժիշկները, եւ քանի որ երեխաները շատ ժամանակ ասիմպտոմ էին տանում, հիվանդությունը չէր ախտորոշվում, այսինքն մտածում էինք, որ չկա, երեխաները չէին վարակվում, սակայն դա շատ շուտ շղթվեց տեստավորումների միջոցով, հիվանդության կլինիկայի դրսևորման պատճառով շղթվեց եւ ապացուցեց, որ նույնիսկ նորածնային տարիքում հնարավոր է վարակվել կովիդով, օրինակ եթե մայրը, ծննդաբերող մայրը ունի կովիդ վարակ, ապա նորածինը եւս կարող է ձեռք բերել այդ կովիդ վարակը, թե իսկ թե ինչպես կտանի, դա արդեն երկրորդ հարցն է։ Երեխաները, այո, իրականում իսկ հավանականությունը ինչպիսին է, եթե համեմատենք օրինակ երեխաների միջին սերունդ, ավագ սերունդ, ավելի հավանական է, որ վարակվեն, օրինակ հավանականությունը երեխաների մոտ ավելի քիչ է փաստորեն, թե տարբերությունը երեխաները եւս վարակվում են, նույն հավանականությունն է կարելի ասել, քանի որ երեխաները շատ հաճախակի չեն կարողանում լվանալ ձեռքերը, հիշել, որ պետք է անընդհատ այդ հիգիենան պահպանել, երեխաները եւս մեծ հաճախականություն ունեն հիվանդացության։ Այսինքն բոլոր տարիքում պետք է բոլորը շատ զգոն եւ ուշադիր լինեն։ Իհարկե, եթե վաղ մանկական տարիք է, ավելի շուտ ծնողները պետք է այդ հոգատարությունը ցուցաբերեն, հետևեն երեխաներին, մի քիչ ավելի հասուն երեխաներ ինքնուրույն են լվացվում, ինքնուրույն են իրենց հիգիենան պահպանում, քանի որ ամբողջ ընթացքում իրենց ծնողների հետ չեն լինում։ Եթե խոսում ենք կորոնավիրուսի մասին, ապա անպայման պետք է նշենք, որ ամենակնարկվող թեման այսօր պատվաստումներն են, եւ եթերին պատրաստվելիս ես եւ Շուվերը նույնպես շատ ակտիվ քննարկումների մեջ ենք, որովհետեւ մեր զույգից օրինակ ես պատվաստվել եմ, իսկ Շուվերը դեռ ոչ, այսինքն մենք դեռ կարծիքներ, այսպես ասած, իրար հետ փոխանակում ենք, ով է ճիշտ, ով է սխալ։
Իսկ դուք ինչ կասեք, մեզանից ով է ճիշտ, ով է սխա։ Ընդհանրապես բոլոր տեսակի վիրուսային ինֆեկցիոն հիվանդությունների միակ կանխարգելիչ եղանակը մինչ օրս համարվում էր պատվաստումները։ Եթե առողջապահության համաշխարհային կազմակերպությունը գտել է, որ պետք է պատվաստենք, ուրեմն պետք է պատվաստվենք, որպեսզի կանխենք հիվանդության հետագա չար անելիքները։ Դուք շատ ճիշտ եք արել, որ պատվաստվել եք։ Ես օրինակ որպես երևի շատ քաղաքացիներ մտածել եմ, որ COVID-ը տարել եմ, ունեմ հակամարմիններ։ Կա այդպիսի ճիշտ այսպես կան ինֆեկցիաներ, որոնք պատվաստվելուց հետո, ասենք մի քանի տարի թողնում են իմունիտետ, այսինքն հակամարմինները մնում են օրգանիզմում և պաշտպանում են նրանց հետագայում նույն հիվանդությամբ վարակվելուց։ Իսկ COVID-ի դեպքում այս հակամարմինները շատ կարճ ժամանակ է մնում, այո, հակամարմինները պետք է ստուգել, նրանց ցիտրը այնտեղ թվեր կան, համապատասխան ցիտրը, եթե համապատասխանում է, կարելի է չպատվաստվել որոշ ժամանակ, եթե ցիտրը իջնում է, արդեն ցուցված է պատվաստման։ Կներեք, կարող եմ մի բան ավելել, եթե թույլ տաք։ Հիմա այս օրերի դրությամբ ուրեմն հաստատված է Հայաստանի առողջապահության նախարարությունը հաստատել է, որ եթե նույնիսկ դուք հիվանդացել եք, ապա 14 օր հետո դուք կարող եք պատվաստվել, ոչ թե կարող եք, այլ պետք է պատվաստվել։ Ընդհանրապես շատ ցանկալի է և պահանջված է պատվաստումը, հատկապես մեր ռիսկի խմբում գտնվող պացիենտների համար խիստ ցուցված է, դրանում անկասկած մտածելու ոչինչ չկա, պետք է պատվաստվել։ Իսկ կարող ենք հիմա առիթը օգտագործել և բացատրել այն հարցի պատասխան, թե կուստանալ, պատվաստված մարդը ինչու է հանձնում թեստ, այսինքն պատվաստումը մեզ չի պաշտպանում փաստորեն։ Չէ, կարելի է պատասխանել, պետք չէ, իրականում այո, եթե պատվաստվում, ճիշտ չէ, նկատում որ հասարակությունը ճիշտ չի ընկալում, պատվաստվում ես, քեզ թվում է, որ դու գոնե մինիմում 1 տարվա ընթացքում պաշտպանված ես, բայց հետո քեզ ասում են թեստ պետք է հանձնես, իսկ եթե պատվաստվել ես, ինչու ես հանձնում թեստ։ Եթե պատվաստվում ենք, նախ եւ առաջ չեն կարող ասել, որ դա մեզ պաշտպանի 1 տարի կամ 6 ամիս, դրա մասին դեռևս բավարար ապացուցողական տվյալներ չկան, ինչու է պետք ստուգել, տեստ հանձնել, քանի որ պատվաստվելը մեզ չի պաշտպանում 100%-ով վարակից, մենք պատվաստվում ենք ինչի համար, որպեսզի խուսափենք ծանր դեպքերից, խուսափենք մահվան ելքով հիվանդացությունից, COVID վարակով, հիմա այս պահի դրությամբ դա է իմաստը։ Այսինքն, լինելով պատվաստված, դուք կարող եք ևս հիվանդանալ, թեթև տանել և տարածել։ Այն է, որ դու ավելի թեթև ես տանելու, քան չպատվաստվածը։ Այո, հիմա բոլոր չպատվաստված քաղաքացիների անունից, ուզում եմ ասել, երևի հիմնական խնդիրը այն է, որ մարդիկ մտածում են, որ պատվաստանը դեռ նոր են կատարելագործված չէ, փորձարկված չէ, հիմա արդեն պարզ է, դե իհարկե այդ չպավորման մասին զրույցները զվարճալի է, այս չի դրանց մասին նույնիսկ շեշտել։ Ինչպիսի հետևանքներ կարող է ունենալ կորոնավիրուսը, ընդհանուր նույնիսկ եթե դու թեթև ես տարել, և հնարավոր է ինչ-որ հետևանքներ լինեն նաև պատվաստումից հետո, ինչ-որ խնդիրներ առողջության։ Ինչպես դրանց մասին դեռևս խոսելը շատ շուտ է, հետևանքների մասին, քանի որ մենք դեռ նոր ենք ծանոթանում այս վարակի, այս տեսակի հետ, բայց հետևանքները արդեն կարծես թե զգացնել են տալիս, առաջացած այդ ֆիբրոզն է թոքերում մասնավորապես, երբ արդեն փոքրանում է թոքի շնչական ծավալը այդ առաջացած ֆիբրոզներից, հիվանդին արդեն միշտ ուղեկցվում է այդ շնչահեղձության նոպաները, կարծես թե միշտ ինքը թթվածնի կարիք է զգում, նույնն էլ մյուս օրգան համակարգերում կարող է առաջանալ, աղիքներում մասնավորապես, երբ հաճախակի, երբ հիվանդության ժամանակ դիտվում է, կորոնավարակի ժամանակ աղիքային լուծը տեղի ունենում, սա ևս հետագայում նպաստում է շարակցական հյուսվածքի զարգացմանը աղիներում և կարող է նույնիսկ անանցանելիության երևույթներ նկատվի։ Սա դեռևս նոր դիտվող բարդություններն են, այո։ Իսկ ընդհանրապես հետաքրքիր է, երեխաների համար կան հատուկ պատվաստանյութեր և պետք է արդյոք պատվաստել մեր երեխաներին։ Նախորդ հարցից մի փոքր հավելում անեմ, ասեմ, որ ցանկացած պատվաստանյութ կարող է ունենալ սպասելի և չսպասված երևույթներ, նաև COVID վարակը կարող է
պատվաստումից հետո ունենալ սպասելի և չսպասված դեպքեր։ Դրանք սովորաբար ջերմության բարձրացումն է։ Մենք պացիենտին զգուշացնում ենք, որ պատվաստումից հետո ունենալու եք, ենթադրենք, 2 օր կամ 3 օր ջերմության բարձրացում, գլխացավ, մկանային թուլություն, դրանք այն երևույթներն են, որ մենք սպասում ենք և տեղյակ ենք։ Իսկ եթե պացիենտը ունենում է այնպիսի դեպքեր, որ դեռևս գրանցված չէ, պետք է հայտնի իր բուժող բժշկին, դա գրանցվում է, տրվում է շտաբ հաղորդում, կազմվում է համապատասխան խումբ, որը որ կքննի, արդյոք այդ անբարեհաջող դեպքը կապ ունի COVID վարակի պատվաստման հետ, թե ոչ, կամ ցանկացած այլ պատվաստման հետ կապ ունի, թե ոչ, դրանից հետո արդեն դա հայտնվում է վերևում կանգնած ինստանցիաներին, այսպես ասած, և քննարկվում է։ Հնարավոր են պատվաստումից հետո տարբեր երևույթներ, դրանց մասին պետք է տեղեկացնել։ Իսկ երկրորդ հարցի հետ կապված երեխաների պատվաստման վերաբերյալ, երեխաներին ևս Հայաստանում և Արցախի Հանրապետությունում դեռևս COVID վարակի դեմ մենք չենք պատվաստում, բայց աշխարհում կան երկրներ, որոնք արդեն ընդունել են, որ անպայման պետք է նաև երեխաներին պատվաստել, առաջինը սկսել է այդ փորձը իրականացնել Չինաստանը, և նրանք դա անում են 3 տարեկանից բարձր երեխաների շրջանակներում, արդեն մի քանի ամիս է և բավականին լավ տվյալներ ունենք։ Ամերիկայի Միացյալ Նահանգները նույնպես սկսել է պատվաստումներ կատարել, այնտեղ տարիքը սկսվում է 12 տարեկանից բարձրներին են պատվաստում, և դեռևս կտեսնենք, այսինքն հատուկ երեխաների համար նախատեսված մանկական պատվաստանյութ են արտադրել, թե կամ երևի դոզայի, հա՞, ինչ է, դոզան նույնն է, պատվաստանյութը նույնն է, դեռևս թե օշարակների ձևով կամ այլ ձևով դեռևս ապացուցողական դրաններ չունենք։ Ինձ նաև հետաքրքիր է, օրինակ, հիմնականում COVID-ի դեպքում տխուր ելքերը լինում են, երբ ինչ-որ ուղեկցող հիվանդություններ են լինում, որ շատ բարդ է անցնում COVID-ը։ Եթե ունենք ինչ-որ հիվանդություն, ասենք աստմա ունենք, այդ դեպքում մեզ կարելի է պատվաստվել, թե դա հակացում չի հանդիսանում, ընդհանրապես քրոնիկական հիվանդություններով տարապող հիվանդները առաջին հերթին պետք է պատվաստվեն, քանի որ քրոնիկների մոտ ավելի ծանր է COVID-ը ընթանում, և պատվաստվանյութը թույլ է տալիս, որպեսզի նրանք հետագայում, եթե վարակվում են, արդեն ավելի թեթև տանեն հիվանդությունները։ Հատկապես վտանգավոր է շաքարային դիաբետով տարապողների համար COVID-19-ը, իսկ շնչական հիվանդություններով տարապողները այդքան էլ ծանր չեն տանում, ի զարմանս մեզ բոլորիս, դա ավելի շատ ծանր են տանում ուղեղի արյան շրջանառության խանգարումներով հիվանդները, դիաբետիկները, վահանագեղձի հիվանդություններով տարապողները, սիրտանոթային համակարգի հիվանդություններով տարապողների մոտ ավելի ծանր է ընթանում հիվանդությունը։ Շատ լավ, իսկ եթե ընդհանրացնելու լինենք այսօրվա մեր հանդիպումը և մեր զրույցը, իհարկե կցանկանայինք ընդհանրական հնարավորություն տա ձեզ դիմել մեր հեռուստատեսողներին, թե տարվա այս ժամանակահատվածում ինչպես պաշտպանել մեր առողջությունը և ինչպես բարձր պահել օրգանիզմի դիմադրողականությունը։ Խոսքը վերաբերում է ոչ միայն COVID-19-ով վարակվելու համար, այլ առհասարակ այս մեզ սպասվող սեզոնային վիրուսների։ Առաջին հերթին պետք է հագնվել եղանակին համահունչ։ Տակ հագնվել։ Տակ հագնվել, այո, չասենք, թե հոկտեմբեր է, դրա ժամանակը չի կամ մյուսը։ Երկրորդ հերթին սննդակարգն է ճիշտ, երեխաներին, մեծահասակներին, որոնք տնից դուրս են գալիս առավոտ, շուտ, պետք է անպայման նախաճաշեն, առանց նախաճաշի դուրս չգան տնից, վիտամիններով հագեցված, սպիտակուցներով հատկապես հագեցված սնունդ երեխաներին և մեծահասակներին, հիմա, ասենք, հակաօքսիդանտներով հարուստ է սնունդը, շատ է մեր բանջարեղենների, մեր այս մրգեղենի մեջ, ավելի շատ օգտագործեն, պաշտպանվեն դիմակներով, պաշտպանվեն այդ հակաախտահանիչ այդ լուծույթներով, ձերքերը հաճախակի ախտահանեն, շփվեն այսպես բարևելով, չհամբուրվեն փողոցներում, պահպանեն հիգիենայի տարական կանոնները, այո, և հորդորում եմ հատկապես այդ բարձր տարիքի երեխաներին 18+, դրանք էլ են երեխաներ, որոնք հաճախում են այդ կրթական հիմնարկություններ, եթե նրանց մոտ կա տկարություն, թուլություն, թեկուզ և առանջերմության բարձրացման,
չհաճախեն այդ հիմնարկները և անպայման դիմեն բժշկի, որտեղ կարող է նրանց մոտ ընթանալ անսիմպտոմ վարակի ձևեր։ Ցանկալի է, որ այդ դեպքում գործատուներն էլ ավելի հասկացող լինեն։ Պետք է բժշկ հարությունյան ավերացնելու։ Ավելացնելու հաճախակի լվանալ ձեռքերը, առողջությունն օգտագործել, սպորտով զբաղվել, պահպանել սոցիալական դիստանցիա, հեռավորություն միմյանցից, հաճախակի օդափոխել սենյակներ, օրինակ մանկական կոլեկտիվներում, դասարաններում, դասամիջոցների ընթացքում օդափոխել սենյակը կամ մանկապարտեզներում, չծխել տանը, շատ կարևոր հանգամանք, տանը եւ առհասարակ ծխելը, նույնիսկ հագուստի միջոցով հայրիկները շատ հաճախ տուն են բերում այդ ծխի միկրոմոլեկուլները եւ ազդում են մանկական ազգաբնակչության վրա։ Անպայման։ Շնորհակալություն մեր հրավերն ընդունելու համար, մենք ձեզ քաջ առողջություն ենք մաղթում, որպեսզի կարողանաք շարունակել այդ շատ կարևոր առաքելությունը։ Բարեկամներ, հիշեցնենք, որ մեզ հետ տաղավարում զրուցում էին Հանրապետական բժշկական կենտրոնի թերապևտ Կարինե Բաղյանը եւ Արևիկ Բուժ միավորման մանկաբույժ Սուսաննա Հարությունյանը։ Այժմ հանրայինի եթերը շարունակում է մեր գործընկեր Նորա Հայրումյանի տեսանյութը։ Դիտենք։